Համաձայն եք, որ Փաշինյանն առաջարկեց խմացության պատճառով վարորդական իրավունքից զրկվածներին առանց քննության մեքենա վարել։ Երևի նորմալ է, թե ինչ ասեմ, չեմ կարող հարցին պատասխանել։ Ճիշտ է դա, որ մի հատ էլ քննություն տան ու վարեն, իմ կարծիքով, չգիտեմ։ Բնականաբար սխալ է։ Ներելը սխալ է, էլի։ Գտնում եմ, որ ներելը սխալ է։ Դի ցանկացած հանցագործություն է, այդ խմացությունն էլ խմած վարորդը հանցագործ է։ Շատ վատ է։ Ու այդ սուտ է ինձ թվում, որովհետև ընտրությունները շուտով պետք է մարդկանց մի ձև ոնց ասեմ, համոզեն էլի, որ իրանց ընտրեն։ Այստեղ շատ վատ են քշում այդ մեկ, հետո եթե վարորդական իրավունքը զրկվել է, տենց է պիտի եղնի, եթե օրենքով երկիր ենք համարվում։ Դա երևի ձայն հավաքելու համար։ Դրանք ձայն են, իրանց բարեկամները ձայն են։ Ինձ թվում է, եթե մարդը մի անգամ խմել է, խախտել է օրենքը, երկրորդ անգամ անպայման կանի։ Ամեն դեպքում սենց մի հատ խոսք է ասում, մարդուն երկրորդ անգամ էլ է պետք շանս տալ։ Միգուցե դզվի, հույսով լինենք։ Ինձ համար, այո, եթե լավ բան է, ժողովրդին դուր է գալիս ընդունել է։ Եվ մարդկանց մի հնարավորություն էլ եմ փորձում տալ։ Բայց ընտրությունների դեմ այդ ճիշտ չէր, իմ կարծիքով։ Խմացության դեպքում էլ, որ վերցնում են, պետք է քննություն տան ինձ թվում է նորից, որ կարողանան նորից պրավա ստանան։ Ինձ թվում է այդ է ճիշտը։ Տեղից ինքան ավարիաներ է ալնում ստեղ։ Մի հատ էլ այդ առանց վարորդական իրավունքի ճիշտ չի։ Բայց վարորդական իրավունքն է 3 անգամ մարդիկ գնան քննության, այդ է ճիշտ չի։ Կտրում են նորից ուղարկում, նորից իմ թորնիկս այնքան լավ է իմացել, դաժե այն դասատունասնը շատ լավ գիտի, բայց 2 անգամ կտրեցին, երրորդին նոր տվեցին։ Էդի սխալ չի, բյուջեն փող են լցնում։ Համաձայն չի։ Սխալ է։ Պայմանավորված չլինի, ասենք այս ընտրական գործընթացի հետ կապված, բոլոր երկրներում էլ ու մեր մոտ էլ կարծում եմ մարդասիրական է, եթե մարդուն կարող է մի անգամ ներել, նամանավանդ որ հասկացա ակցիա են անում եւ ներկայացնում են փաստերը, որ իրանք ուղղակի դրանով տուն են պահում, գումար են վաստակում, առարկություն չունեմ։ Այդպես պիտի չլինի։ Եթե խմած է ինքը պոտենցիալնի մարդասպան ասենք սենց։ Դա ճիշտ չի։